Guru Darwin's Dearjik Maximum Tatanabek. Եկինի քիչ ամենակարևորը ըստ իգոֆոնի արչիվ դացում եմ այն դրաշքի մասին, որը կոչվում է երգ, որը մարդկանց հոգիներ ներծծնող ամենակարճ ճանապարհն է։ Ինչ լեզվով է, որ մենք կատարենք, լինի դա ամերեն, լինի ռուսերեն, հայերեն, ուկրաիներեն և այլն։ Եվ միշտ եղել է այն դիտակցությունը, որ մեր մշակույթը բացակայք երևույթ է։ Եվ մեր ազգի արվեստի ներկայացուցիչները, որոնք որ արվեստի մեջ են, պարտավոր են գտնել գեղեցիկը, մաքուրը, ոգին հասկացնողը և ներկայացնի ժողովրդին։ Որովհետև ես շատ շնորհակալ եմ ձեզ երկի բարեկամներին, որտեղ ձեր ընդունելությունն է, որ ինձ այս ուղին բերեց։ Ես փոխեցի հիմնովին իմ ճակատագիրը, չնայած զուգահեռ և դաշնամուրի դասերը ունեցել եմ բավական երկար 35 տարի։ Շնորհակալ եմ ձեզ, որտեղ ձեր այդ վերանգնումը, ձեր ընդունելությունը մեզ ուժ և շատ ուժ է մեր հետագայը, ես ստիմուլ եմ մեր հետագայը ստեղծագործական գործունեության համար։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ այս դժվար օրերին դուք եկաք և իմ այս երեկոն ներկայացաք, որը որ ես շատ հասկացներ ունեի, որ այս պայմաններում երևի անհամեստություն է, ինչ որ այսպիսի երեկույթ ասմատերպել, բոլոր դեպքերում ես շատ շնորհակալ եմ ձեր ներկայության համար, շնորհակալ եմ Հանրային Ռադիոյի հեռուստատեսության և հեռուստատեսության և ռադիոյի կոմիտեին, նրանց ղեկավարներին այս ծրագրելու համար։ Երրորդ տարիքին ներողություն կուլտուրայի մինիստրության, մշակույթի մինիստրության, որոնք նորից աջակցեցին, և երրորդ տարիքին, որը ոչ կազմակերպեց իմ հավերցրեց այս ամբողջ բանումը տարիքին։ Գիտեք, իմ օրկեստրին, որը որ տարիներ շարունակ ես արդեն համարյա 53 տարի տարի, ես սոլիստ եմ ես օրկեստրի եղել և որտեղ բոլոր իրականացրել եմ բոլոր իմ ձայնագրությունները։ Ես խոնարհում եմ ձեր արդյունքին, արդյունքին դասականության հրաշալի գործունեության։ Ես խոնարհում եմ ձեր արդյունքին, որ ուղղակի առանց ձեզ մեկ ոչինչ է, եթե ձեր ճիշտ գործ են հանում։ Ես ուզում եմ հիշել ես արդյոք իմ ույն ընկերներ, հա, Երվան Երզեկյանի, որ ես ծանը գործը շատ կարդ ժամանակամիջոցում ինքը վերցրեց իր ինչորա, Մարդին Վարդազարյանի, իմ հրաշալի եմ, շատ սիրելի, կարիների, որ և այս շատ-շատ լիտասարդ եմ կերում եվ ուսկսել ենք միասին, եմ ստայմների աչկատան ընթացքում մեկ անգամ չի էր, որը եմ կոգրիք մի բան, որ հիասկատություն առաջ բերի։ Միայն դիտեք ենչ, պայցար լուսավոր մի անձնավորություն մի խոսքով բոլորին ես ուզգնելեք եկ են իչ-որ մեկին ես բաց տովեցի, որդև չեն իրուզի չորդում։ Այս է գրանդա, մի ուգը բաց է կրովում, Ռայիս Ավագարջյանի։ Իսկ հիմա հայտարարվենք են հիջում, մինչ են մեր հաճար հանդիպումը։ Սրանալությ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